Չեք կարոտել Նիկոլ Փաշինյանի եւ Աննա Հակոբյանի ոդկասթները։ Ինչերը։ Ընտանեկան ոդկասթները։ Չգիտեմ, այդքան չեմ հետաքրքրվում, չեմ Չեք նայել։ Չէ։ Չեք կարոտել Նիկոլ Փաշինյանի եւ Աննա Հակոբյանի ոդկասթը։ Անուն չտաք, հա։ Զզվում եմ դրանցից, զզվում։ Տեսնել չեմ ուզում։ Էլ ինչ անեն, էլ ինչ անեն, երկիրը ծախեցին, երեխեքին սպանեցին։ Ես ուրիշ բան կասեմ, ես նոր անցնում եմ զինծառայողի ծնողի հետ, խոսում եմ, կես տարուց հետո երեխան պիտի վերադառնա։ Հարցնում եմ, ուսումը անվճար ա լինելու, ասում ա չէ։ Ինչ որ շքանշան են տվել, մի շքանշան էլ պիտի տան, որ նոր դառնա 30%։ Նիկոլ Փաշինյանը դրա մասին պիտի մտածի։ Ամենակարևոր հարցերից մեկը մեր երկրում, որ ծառայած երեխեքը հայրենասեր հնարավորություն ունենան սովորել ու այո անվճար։ Շատ կարևոր հարց։ Լավ եղեք։ Էլ բան չկա, հա, ավել լավ էշի կարոտեմ, քան ստա դրանց։ Ընդհանրապես չեմ կարոտել, ես իրանցից զզվում եմ, չեմ ուզում կարոտել։ Չեմ ճանաչում։ Քաղաքականությամբ չեմ զբաղվում, քաղաքական դեմքերին չեմ հետևում։ Աշխատում եմ խնայել իմ ներվերը։ Խնդրում եմ մի տվեք էլ այդ անունը ինչ պետք։ Չէ, չեմ կարոտել։ Ես կարծում եմ դա ավելորդ է։ Հետաքրքիր չի, չէ։ Ինչ-որ մարդկանց զբաղացնելու անիմաստ բան է։ Ու իր մեջ մեծ իմաստ չպարունակող, հենց ասեմ, տրամադրություն է ստեղծում, որ ամեն ինչ լավ է գնում, բայց իրականում տենց չի, դրա համար չէ։ Սիրով կնայեմ։ Ցտեսություն ձեզ։ Հեքեմ իրանց երեսին։ Չեմ նկատել, չեմ տեսել։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու նրա կինը Աննա Հակոբյանը տևական ժամանակ է հանդես էին գալիս ընտանեկան ոդքասթով, որի շրջանակներում խոսում էին ամենատարբեր թեմաներից՝ Նիկոլ Փաշինյանի իրական Հայաստանի գաղափարախոսությունից մինչև անվտանգային խնդիրներ։ Սակայն վերջին շրջանում ընտանեկան ոդքասթ Նիկոլ Փաշինյանն ու Աննա Հակոբյանը չեն նկարահանում։ Օրագիր Նյուզի հարգելի հետևորդներ, մեկնաբանություններում գրեք՝ կարոտել եք Նիկոլ Փաշինյանի եւ Աննա Հակոբյանի ոդքասթները, թե ոչ։